Սերի ֆուտբոլասաներ խաղային օրվա վերջին հանդիպումն են ձեր ուշադրությանը ներկայացնում, որտեղ Էվերտոնը կմրցի Յունայթեդի դեմ շատ կարևոր հանդիպում, իհարկե դրա մասին կխոսեմ հանդիպման ընթացքում, եկեք ծանոթանանք հիմա թիմերի հայտացուցակներին, սկսենք Էվերտոնից Արամ Ղազարյանը պաշտպանում է դարպասը համար 1, Ալեքս Մկրտչյան համար 3, Հովհաննես Գաբրիելյան համար 7, Յուրի Հակոբյան համար 8, Մանուկ Մուրադյան համար 9, նա նաև թիմի ավագն է, Ռևիկ Եղիազարյան համար 11, Տիգրան Պապիկյան համար 15, Անդրանիկ Պողոսյան համար 20, Միքայել Պողոսյան համար 23 և Ռաֆայել Վարդանյան համար 77։ Խաչատուր Քոչարյանը պաշտպանում է Յունայթեդի դարպասը համար 1, Վիլի Քարեյան համար 2, Հրաշ Ղազարյան համար 5, կամրցավարի Սուլիչում մեկնարկած է հանդիպումը, Հովհաննես Հայրապետյան համար 6, Ռոբերտ Աղաջանյան համար 11, Աղաջանյանը նաև Յունայթեդի ավագն է, Ուսիկ Բարսեղյան համար 12, Սուրեն Սմբատյան համար 13, Աշոտ Իցյան համար 14 և Սեմյոն Պետրոսյան համար 21։ Գնդակով Յունայթեդի ֆուտբոլիստներն են դեպի Աղաջանյանը փոխանցում հետևեց աջ եզր, բայց այստեղ մի փոքր առաջով կասացում տեղի ունեցավ, չնայած մնաց գնդակը Աղաջանյանի մոտ, հետո դեպի առաջ փոխանցում ու հիմա սխալվեցին արդեն պաշտպանությունից դուրս գալուց Յունայթեդի ֆուտբոլիստները ու եզրից կնետի Էվերտոնը։ Ծանոթանանք մրցաշարային աղյուսակում տիրող իրավիճակին, որտեղ թիմերը գտնվում են հարևանությամբ, այս պահին Յունայթեդը ունի 13 միավոր իր ակտիվում վաստակած և 8-րդն է, Էվերտոնը 12 միավորով 9-րդ հորիզոնականում է գտնվում, իհարկե պարզից էլ պարզ է հաղթանակի դեպքում կշրջանցի Էվերտոնը այսօր մրցակցին, բայց ևս մեկ փաստի մասին ասեմ, իհարկե Էվերտոնը Յունայթեդի հանդեպ մեկ հանդիպում պակաս է անցկացել այս մրցաշրջանում և դեռ այդ հանդիպումը պետք է անցկացնի Էվերտոնը, որից հետո արդեն նոր ավելի պարզ կդառնա մրցաշարային աղյուսակի պատկերը, իհարկե այս երկու թիմերը անկասկած պայքարում են առաջին ությակում տեղ զբաղեցնելու համար և փլեյօֆի ուղեգիր նվաճելու, բայց կրկնում եմ այստեղ կան թիմեր իհարկե, ովքեր շատ ավելի առաջ են միավորներով, օրինակ Վիլյարեալը, Ատլետիկոն այս պահին 3-րդ հորիզոնականում է գտնվում, Սելտան, Աջափնյակը ունի իր ակտիվում 18 միավոր, Գլադբախը 18 միավորով 5-րդ ներողությունը, Արաքսը, Ինտերը, մի խոսքով պայքարը շատ ավելի ու ավելի հետաքրքիր է, այնպես որ այս խմբում իհարկե պետք է համառություն ցուցաբերել պարզապես փլեյօֆի ուղեգիր նվաճելու համար, որը այնքան էլ հեշտ չի տրվելու ոչ մի թիմի, իհարկե այս պահի դրությամբ նույնիսկ Վիլյարեալն ու Ատլետիկոն 22 միավորով գլխավորում են մրցաշարային աղյուսակը, բայց դեռ Ատլետիկո Երևանը մեկ հանդիպում պետք է անցկացնի, նոր ավելի պարզ կդառնա ով է առաջատարը, բայց դեռ 22 միավորը իհարկե ոչինչ է փլեյօֆի ուղեգիր նվաճելու համար, կրկնում եմ պետք է միջև վերջին հանդիպում իհարկե թիմերը պայքարեն ու փորձեն այդ ուղեկցին արժանանալու համար, Պապիկյանն է հիմա գնդակով ուղարկում է գնդակը Յուրի Հակոբյանին, տեսնենք Էվերտոնը ինչպիսի գրող կզարգացնի, բայց Հակոբյանի փոխանցումը շեղությամբ ստացվեց ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից։ Աղաջանյան այստեղ հայտնվեց միանգամից Աղաջանյանը մի քանի մրցակցի շրջափակման մեջ ու գործրեց գնդակ ու հիմա արդեն Էվերտոնը գրոյի անցնում Մուրադյան, բայց հասցրեց այստեղ Հարեյանը վտանգը չեզոքացնել, նորից գնդակը Էվերտոնի մոտ է, ակտիվ են մեկնարկել երկու թիմեր, իհարկե 2026 թվականի առաջին հանդիպումն է սա թիմերի համար, նրանք կարծում եմ երկուսն էլ քաշ գիտակցում են, որ պետք է առնվազն ցանկացած խաղում մտածել 3 միավորի մասին, հիմա Պողոսյանի հարվածը Մուրադյանի շքեղ փոխանցումից հետո չստացվեց, եթե կարողանար Պողոսյանը գնդակ ուղարկել դարպասը գեղեցիկ գոլ կտեսնեինք, Մուրադյանն է հիմա էլ հենց հարվածում, բայց Քոչարյանը կարողացավ
Այստեղ հերաստել գնդակ ուկը տեսնենք անկյունային արված խաղարկեց Մուրադյանը գնդակը ստացավ պատասխան փոխանցում Դիմայի ցածից որոշեց փոխանցում կատարել բայց կրկին փակվեց Մանուկ Մուրադյանի փոխանցման ճանապարհը ու եւս մեկ անկյունային է մասնակում Մուրադյանը Էվերտոնի համար երկրորդ անկյունային այս խաղում երկուսն է Էվերտոնն է վաստակել Մուրադյան բարձից այս անգամ փոխանցում հետևեց բայց չկար Էվերտոնի ֆուտբոլիստներից ոչ ոք այդ դրվագում Պողոսյանն էլ հիմա փորձեց հասցեակել գնդակը Մուրադյանին առաջին փոխանցումից ստացվեց հետո հասավ գնդակը Մուրադյանին բայց այս կատարած արվածը Մուրադյանի թույլ ստացվեց ու Քոչարյանը առանց խնդիրների վերցրեց գնդակը Պողոսյան այդ փոխանցում դեպի դարպասապա Ղազարյանը սխալ այստեղ դարպասապայի կողմից Յունայթեդը գրոհի է անցել հարվածել տեսան նույնիսկ այստեղ բայց ის սխալը կարողացավ ուղղել Արամ Ղազարյանը իհարկե լինենք անկեղծ Սեմյոն Պետրոսյանի հարվածն էլ դիպուկ չստացվեց այնպես ինչպես իհարկե մենք սովոր ենք տեսնել նմանատիպ տարածություններից ինչպես են ռմբահարում դարպասը մրցակցի ֆուտբոլիստները բայց դա եկավ իհարկե օգնության Ղազարյանին ով կարողացավ առանց որևէ խնդիրների դիրել գնդակին Հիմա ես իսկ նետի Մանչեսթեր Յունայթեդը կա փոխանցումը բայց այստեղ Էվերտոնը կարողացավ վտանգը չեզոքացնել հետո գրոյի ասել չստացվեց ինչ վտանգավոր արված այստեղ տեսանք ու չեմ կարող ասել Ղազարյանը դիպավ գնդակին թե ոչ ամենայն դեպս արված դարպասից ցույց տվեց մրցավարը բայց ինչ արված կարողացավ իսկապես կատարել նմանատիպ իրավիճակում Բարսեղյանը իհարկե պետք է շատ ուշադիր լինի հիմա Էվերտոնը մրցակցի հեռար արվածների համար Հայրապետյան ուղարկում է գնդակը Հարեյանին ու այդ փոխանցում դեպի դարպասապա Քոչարյանը ով ուժեղ հարված է կատարում Աղաջանյանի ուղղությամբ սա փոխանցում ստացվեց բայց Աղաջանյանի մոտ այս դրվագում կանսեցնել գնդակը չստացվեց ու հիմա Էվերտոնն է կրկին գնդակի վերահսկողությունը վերցրել իր տրամադրության տակ Գաբրիելյան Վարդանյանին փորձեց ուղարկել գնդակ այստեղ փակվեց փոխանցման ճանապարհը բայց Հակոբյանը կարողացավ փակել մրցակցի առաջխաղացման ճանապարհը Պողոսյանը հիմա տեսնեք իր որոշում կայացնի Պողոսյանը վաստակեց եզրային նետման հնարավորություն Հենց ասում դու դիքը տեսեն ամես դու որտա Վարդանյան շատ նկատեց կենտրոնում Յուրի Հակոբյանին ով ընդունեց գնդակ ու հիմա փորձում է գրոյի հասնել բայց խախտեց խաղի կանոնները այո Հակոբյանը այս դրվագում մրցակցի դեմ պայքարում ու սուլեց մրցավարը ստանդարտ նշանակելով Էվերտոնի դարպասի ուղղությամբ Աղաջանյանն է կարծես պատրաստվում հարված կատարելուն տեսնեք ինչպիսի հարված նա կկատարի հարվածում է Աղաջանյանը ու այստեղ լավ էր նկատել բաց անկյունը բայց կարողացավ պաշտպանի իր վրա ընդունել գնդակը հիմա էլ Էվերտոնը փորձեց արագակագրոյի հասնել ու Վարդանյանի փոխանցում այս դրվագում չանցավ Աղաջանյանը նահանջեց խլեց գնդակը ու հիմա Յունայթեդն է փորձում գրող կազմակերպել որքան ակտիվ են թիմերը մեկտարկել այս հանդիպումը բայց այստեղ ուժեղ ստացվեց Սեմյոն Պետրոսյանի կատարած փոխանցում ու գնդակը կլինի Էվերտոնինը Պապիկյան ուղարկում է գնդակը Մանուկ Մուրադյանին դեպի կենտրոն Յուրի Հակոբյան կա Գաբրիելյանը աչից որոշեց Պողոսյանի հետ խաղալ այստեղ Հակոբյանը Միքայել Պողոսյան ու շեղությամբ է ստացվում հիմա Պողոսյանի կատարած հարվածը իհարկե վերջի պահին արդեն շատ բարդ իրավիճակում էր հայտնվել Պողոսյանը բայց այնուամենայնիվ հարվածեց դարպասի ուղղությամբ իհարկե պետք է փորձեն թիմերը կրկնում են թաց է խոտածածկու Դա թիմերի իհարկե ֆուտբոլիստների մասին է խոսքս առավելություն է տալիս նրանց հարված կատարելու ժամանակ իհարկե այս թաց խոտածածկը կանգնի բնականաբար դարպասապաներին ավելի լավ գործելու համար բայց այնուամենայնիվ
պետք է թեկուս հեռար հարվածնել, փորձել կատարել իհարկե։ Դա շատ արդյունավետ կարող է լինել այսօրվա հանդիպան համար Գաբրիելյան։ Բարձից փոխանցում տեսանք, բայց Քոչարյանը առանց որևէ խնդիրների այստեղ տիրեց գնդակին նետելով այն խաղընկերոջ ուղղությամբ Հարեյան դեպի առաջ փոխանցում, բայց այստեղ էլ Պապիկյաններ ուղարկում է գնդակը Մուրադյանին ու այստեղ դիպավ գնդակը մրցավարին, ստուլեց մրցավարը, հիմա կնշանակի վիճաբանական դրվագ ու կհանձնի գնդակը Էվերտոնին, այդպես էլ արեց Մուրադյանի մոտ է հիմա գնդակը, հետ փոխանցում ենք տեսնում դեպի դարպասապա Ղազարյանը, ով խորքից արդեն սկսում է Էվերտոնի ևս մեկ գրո Պապիկյան, Մանուկ Մուրադյան, լավ փոխանցում կատարեց դեպի Վարդանյանը, Մուրադյանը տեսնենք այս գրո ինչ կտա հիմա Էվերտոնի ֆուտբոլիստերին, Պողոսյանն է ձախ եզրում հայտվել, անցումը ստացվեց Պողոսյանի, բայց արդեն Հարեյանը վրա հասավ եւ կարողացավ կասեցնել Պողոսյանի առաջ խաղացումը։ Բարձից փոխանցում ենք տեսնում դեպի Տուկանայինի մատույցներ, քար այստեղ խախտում Բարսեղյանի կողմից, այո, դարպասապահը ուներ առավելություն այդ իրավիճակում, երբ նրա Տուկանային հրապարակում է գնդակ, իհարկե դարպասապահը արդեն իսկ առավելություն ունի ու ցանկացած հպում նրա նկատմամբ խաղի կանոնների խախտում է։ Մուրադյան նահանջել է պաշտպանություն Մուրադյան ու փորձում է խորքից սկսել իր թիմի գրոհը, հիմա ուղարկեց գնդակը Պապիկյանին, Պողոսյանին հասցեագրվեց գնդակը զարգացնում է ձախ եզրով արագություն Միքայել Պողոսյանը անցավ մեկ մրցակցի, հետո արդեն Իլիսյանը նահանջեց, Պողոսյան բարձից է փոխանցումը, բայց Հարեյանը որքան ճիշտ դիրք է զբաղեցնում ու կարողանում փակել գնդակի ուղղությունը, Մանուկ Մուրադյան, գուցե փորձի հեռվից Մուրադյանը այդպես էլ արեց, բայց շեղությամբ ստացվեց Մուրադյանի կատարած հարվածը ու հարված կլինի Քոչարյանի պաշտպանած դարպասից։ Ուժեղ փոխանցում առաջ, այստեղ Պապիկյանը թիկունքից լավ աշխատեց Աղաջանյանի, բայց հետո մնաց գնդակը Յունայթեդի մոտ Աղաջանյան, մնաց գնդակում Ռոբերտ Աղաջանյանը։ Իլիսյան, առաջ փոխանցում ենք տեսնում, այստեղ չկար խաղի կանոնների խախտում։ Գաբրիելյան թողնում է գնդակը Պապիկյանին։ Կրկին Գաբրիելյան, տեսնենք ինչ որոշում կայացնի Մաուրոնս Գաբրիելյանը, շարժվում է դեպի կենտրոն։ Լավ էր նկատել Վարդանյանի առաջ խաղացումը Գաբրիելյանը, բայց այստեղ գնդակը չհասավ Վարդանյանին։ Կարողացավ վերջի պահին Յունայթեդի պաշտպանները լավ վերադասավորվել, հիմա գնդակը կրկին Էվերտոնի մոտ է, հիմա Վարդանյանին հասավ փոխանցումը Մուրադյանի կատարած, բայց վրիպեց Վարդանյանը։ Առաջին վտանգավոր, իսկապես լուրջ վտանգավոր պահ այս խաղում, որ ունեցան թիմերը ու Վարդանյանը այդ հնարավորությունից չօգտվեց, կարող էր հիմա բացել այս հանդիպան հաշիվը Վարդանյանը, բայց նրա կատարած հարվածը այս դեպքում շեղությամբ ստացվեց։ Պապիկյան հետ փոխանցում է կատարում ու Ղազարյանը գնդակ ուղարկում է պարզապես առաջ, այո, ավելի լավ է այսպես քան սխալվեր։ Եվ ես ից կնետիմ Յունայթեդը Բարսեղյանն է պատրաստում եզրային նետում իրականացնելուն։ Կատարեց եզրային նետում, անցավ գնդակ այստեղ Պապիկյանից Աղաջանյանի մոտ է, բայց ոչինչ անել չստացվեց ու հիմա Հակոբյանն է հեռացնում գնդակը, սա անկման գնով անկյունային իրականացնի Յունայթեդը, բայց հիմա տեսնենք ինչ պատահեց Հակոբյանին։ Թե ամեն դեպքում Հակոբյանը չէր հեռացել գնդակը դաշտի սահմաններից, այո, կարծես հարված էր կատարել արդեն իսկ Յունայթեդի ֆուտբոլիստը այս դրվագում, հարված դարպասից է նշանակել մրցավարը։ Հիմա արդեն կա մրցավարի ստորիչ ու վերսկսվում է հանդիպումը Մուրադյան դեպի ձախ, Պողոսյանն է ընդունում գնդակը, բայց միանգամից հայտվեց 3 մրցակցի շրջափակման մեջ ու կորցրեց, հետո էլ գնդակը բաժին ասա Մանուկ Մուրադյանի լավն էր այս փոխանցումը, փակեցին գնդակի ճանապարհը Պողոսյան, հիմա էլ ուղարկեց գնդակը Վարդանյանին, բայց չկարողացավ այստեղ կասեցնել Վարդանյանը, իհարկե լինենք անկեղծ Պողոսյանը ավելի շատ հարվածի է նախապատրաստվել, այդ իսկ պատճառով փոխանցումը մի փոքր ավելի ուժեղ ստացվեց ու Վարդանյանը չկարողացավ այդ գնդակը կառավարել։
Եղիազարյան թողնում է գնդակը Պապիկյանին ու շարժվում առաջ քիչ առաջ Եղիազարյանը մտավ խաղադաշտ Մուրադյան լավ էր նկատել հիմա Մուրադյանի մոտը գնդակը բայց հարվածը բարձր է ստացվում Մանուկ Մուրադյանի հիմա էլ նորից հնարավորություն է կորսում է Էվերտոնը բայց պետք է օգտվել այսպիսի հնարավորություններից այլ Յունայթեդը կարող է ցանկացած դրվագում մեկ դրվագում փոխել հանդիպման ընթացքը ու դա շատ լավ գիտակցում են Էվերտոնի ֆուտբոլիստները Ղազարյան Խորքից հիմա կսկսի Ղազարյանը թողեց գնդակը Տիգրան Պապիկյանին դեպի ցախ ենք փոխանցում տեսնում Միքայել Պողոսյան Վարդանյանն է ստանում գնդակը Վարդանյանը նորամիտ գործեցին այստեղ Էվերտոնի ֆուտբոլիստները Միքայել Պողոսյան գեղեցիկ էր հարված ու հանդիպան հաշիվը բացվում է 1-0 դիպուկ գտնվեց Պողոսյանը բացելով այս հանդիպան հաշիվը Միքայել Պողոսյան 1-0 իսկապես դիպուկ հարված կարողացավ կատարել Պողոսյան ու հիմա արդեն Յունայթեդը հայտնվում է այս խաղում պարտվողի կարգավիճակում պետք է մտածեն այդ ամենի մասին իսկապես կարելի է ասել հասունացել էր Էվերտոնի մոտ այս գնդակը բավական մոտ են իսկ հաջողության Էվերտոնի ֆուտբոլիստները մի քանի դրվագում չգրավեցին դարպասը բայց հիմա արդեն Պողոսյանը ամբողջ դիպուկությամբ կարողացավ գնդակ ուղարկել հեռավոր անկյուն ու բացել այս հանդիպան հաշիվը 1-0 տեսնենք այս գոլից հետո ինչքան են թիմերը Վարդանյանն է կրկին գնդակով այստեղ չստացվեց փոխանցումը Աղաջանյանի մոտ է հայտնվել գնդակը դանդաղեց մի փոքր Աղաջանյանը ու հետո արդեն փակվեց նրա փոխանցման ճանապարհը բայց գրոհ է հասնում Յունայթեդը ձախ եզրով վտանգավոր է այստեղ հիմա կարողացավ Էվերտոնը դուրս գալ պաշտպանությունից ու կրկին Միքայել Պողոսյանն է գնդակով դեպի Մուրադյանը փոխանցում Մանուկ Մուրադյան ու հիմա էլ Մուրադյանի փոխանցումը չանցավ եթե հասցեր Մուրադյանի կատարած փոխանցումը ապա Պողոսյանը Գաբրիելյանը Վարդանյանը արդեն պատրաստ էին այդ փոխանցումը եզրափակել հիմա եւս մեկ փոխանցում ու նորից փակվում է Մուրադյանի փոխանցման ճանապարհը որքան ակտիվ է այս րոպեներին խաղադաշտում Էվերտոնի իսկապես խփած գնդակից հետո էլ ավելի ակտիվություն են ցուցաբերում Էվերտոնի ֆուտբոլիստները կատարվեց եզրային նետումը բայց այստեղ չհասկացան միմյանց Յունայթեդի ներողություն Էվերտոնի երկու ֆուտբոլիստները կորցրին գնդակը Աղաջանյան ստացվեց այստեղ Աղաջանյանի մոտ հետո Եղիազարյանը լավ գործեց ու պայեց գնդակի թիմի համար Մանուկ Մուրադյան գրոհի տեղափոխություն դեպի աջ Գաբրիելյան գեղեցիկ է Գաբրիելյան ու չհայտնվեց հիմա գնդակը դարպասում լավ էր արել ամեն ինչ Հովհաննես Գաբրիելյանը թե կասեցումը թե հարվածը բայց իհարկե հերո է տարածություն ու գնդակը շեղությամբ ընթացավ Եղիազարյան ուղարկում է գնդակը ցախ եզր Մանուկ Մուրադյան տեսնենք այս գրոհիչ կտա Էվերտոնին լավներ Մուրադյանի փոխանցումը բայց Մկրտչյանը կարծես չէր սպասում այս փոխանցմանը այո այդպես վերակենք այս դրվագը քանի որ չգնաց միջև վերջ Մկրտչյանը իհարկե փոխանցմանը հասնելու համար Հարեյան դեպի առաջ փոխանցում ու այստեղ կարողանում եմ Մուրադյանը նահանջել պաշտպանություն հետո սխալվեց Մուրադյանը բայց Ղազարյանը ուղեց Մուրադյանի սխալը շատ լավ հնարավորություն հիմա էլ կորցրեց Մանչեսթեր Յունայթեդը հաշվի հավասարությունը վերականգնելու համար այո կարող էր հիմա Յունայթեդը հաշվի հավասարությունը վերականգնել դա տեղի չունեցավ բայց Սմբատյանի հարվածը լավ իսկապես չստացվեց շատ արդեն փակ տարածությունում հայտնվեց Մուրադյանի ու դարպասապայի արանքում ու լինենք անկեղծ չստացվեց հարված այնպես ինչպես նա պատրաստվում էր հիմա ունի Յունայթեդը հնարավորություն բայց հիմա այդ Պապիկյանը կանգնում գնդակի ճանապարհին ու 4-3-ի դիմաց Էվերտոնը շարժում է առաջ Վարդանյան այստեղ ուժեղ ստացվեց Վարդանյանի կատարած փոխանցումը բայց հասավ գնդակին Մանուկ Մուրադյան ու այն պահեց իր մոտ հետո Դիլիսյանը
Հագես Մուրադյանի փոխանցման ճանապարհը ու հիմա նորից United-ը շարժվում առաջ ձախ եզրով արդեն տեսնենք այս գրոհի կտա United-ի ֆուտբոլիստերին գեղեցիկ գործողություն տեսանք այստեղ, բայց հենց Հայրապետյանից էլ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից Գաբրիելյան դեպի կենտրոն փոխանցում Պողոսյանին է ուղղված այս գնդակը Պողոսյան դեպի Մուրադյանն էր փոխանցում կատարում հիմա այդ Պողոսյանը, բայց Հագվես նրա փոխանցման ճանապարհի Իլիսյանի կողմից հետո Իլիսյանի փոխանցումը չանցավ Եղիազարյան ուղարկում է գնդակը Վարդանյանին վերջինս էլ թողեց այն Գաբրիելյանին կրկին Վարդանյան դեպի կենտրոն բայց այստեղ Պողոսյանը չհասավ գնդակին չտայեց այն մնաց Էվերտոնի մոտ գեղեցիկ էր այս փոխանցումը Պողոսյան պետք է հարվածել այս տարածությունից այդպես էլ արեց Պողոսյանը բայց Սմբալցյանն է հիմա էլ կանգնում գնդակի ճանապարհին եզրային նետում կիրականացնի Էվերտոնը ներողություն ոչ թե Սմբալցյանն էր այն բարձր այս դրվագում Միքայել Պողոսյանն է հիմա գնդակով դեպի աջ Վարդանյան Լավ համագործակցություն այստեղ Վարդանյանի ու Գաբրիելյանի կատարմամբ տեսանք, բայց Վարդանյանի փոխանցումը հիմա չանցավ ու կորցրեց այս դրվագում Արսեն Վարդանյանը գնդակը, բայց Պողոսյանը այստեղ կարողանում է չեզոքացնել մրցակցի առաջ խաղացումը Միքայել Պողոսյան տեսնենք հիմա որոշում կայացի Պողոսյանը չկար խաղի կանոնների խախտում ու հիմա զարգացնում է արագությունը Աղաջանյանը, բայց հետո էլ Պապիկյանը կարողացավ Փագել United-ի արձակողների առաջ խաղացումը Մանուկ Մուրադյան գուցե փորձի այո եւս մեկ փորձ Մուրադյանից բայց բարձր ստացվեց այս հարվածը Եվ հիմա փոփոխություն ենք տեսնում Մանչեսթեր Յունայթեդի կազմում Հայրապետյանի փոխարեն Ղազարյանն է մտնում խաղը դաշտ այո հիմա արդեն իհարկե Ղազարյանը կփորձի ամեն ինչ անել իր թիմի համար շատ արդյունավետ ֆուտբոլիստ է Յունայթեդի կազմում Ղազարյանը անմիջապես հենց փորձեց մասնակցել իր թիմի առաջին գրոհին բայց այստեղ չանցա փոխանցումը հետո էլ Մուրադյանը գեղեցիկ գործեց տեսնենք այս գրոհի կտա Էվերտոնին Պողոսյան բայց կարողացան լավ պաշտպանվել այս դրվագում United-ի ֆուտբոլիստները Եղիազարյան Պապիկյանի հետ է խաղարկում գնդակը շատ լավ փոխանցում տեսանք դեպի Վարդանյանը Գաբրիելյան Միքայել Պողոսյան դեպի Գաբրիելյանը եւս մեկ փոխանցում ինչ է կատարվում հասավ գնդակին Գաբրիելյանը այնուամենայնիվ ու այն պահեց դաշտի սահմաններում ու խաղի կանոնների խախտում արագորեն խաղարկում է գնդակը Գաբրիելյանը Պողոսյան Հիմա այդ Պողոսյանի փոխանցումը չանցավ ու Հրաչ Ղազարյանն է ստացել գնդակը դեպի առաջ լավ փոխանցում կատարեց Ղազարյանը բայց այստեղ Արամ Ղազարյանը դուրս եկավ կրկին դարպասից ու կարողացավ դարպասը անառիկ պահել այո եւս մեկ հնարավորություն է կորցնում Մանչեսթեր Յունայթեդը Պետրոսյանն էր կրկին հայտվել հարձակման կրակագծում բայց Գրոհը գոլով եզրափակել չստացվեց, իհարկե տեսակ արդեն դուք Ղազարյանի հպումը գնդակին խոսքս Մանչեսթեր Յունայթեդի 5 համար Հրաչ Ղազարյանի մասին է, ով արդեն իսկ մեկ փոխանցումով հարձակման գիծ դուրս բերեց Պետրոսյանին, իհարկե Ղազարյանին պետք է լրջորեն վերահասկեն Էվերտոնի ֆուտբոլիստները այս խաղում նա շատ կտրուկ է գործում խաղադաշտում ու ցանկացած նրա փոխանցում կամ հարված իր մեջ լրջորեն վտանգ է սպառնում Եվ ասպեկ փոխանցում դեպի United-ի դուկանային հրապարակ Հարեյանն է հիմա էլ կարողանում է հեռացնել գնդակ ու Մկրտչյանը հասավ ու պահեց գնդակը դաշտի սահմաններում Պապիկյանին է ուղարկում գնդակը Ռևիկ Եղիազարյան դեպի ձախ Մուրադյան Պողոսյանի հետ խաղարկեց Մուրադյան ու գնդակ ուղարկեց դեպի աջ եզր Ալեքս Մկրտչյանն է ընդունում այն Պապիկյան
Վարդանյան կրկին Մկրտչյան գեղեցիկ են խաղարկում Էվերտոնի ֆուտբոլիստները գնդակը, բայց այս փոխանցում արդեն Մկրտչյանի չանցավ ու հիմա Յունայթեդն է փորձում գրոյի հասնել, բայց Պապիկյանը վտանգը չեզոքացեց, Չազիեզիս կնետի Յունայթեդը Ղազարյանը արագորեն գնդակ ուղարկում է դեպի Պետրոսյանը, կա փոխանցում, բայց Եղիազարյանը այստեղ փակեց Պետրոսյանի փոխանցման ճանապարհը ու թույլ չտվեց արդեն հարվածային դիտքում հայտնվել Յունայթեդի ֆուտբոլիստերին Վարդանյան գուցե նա հարվածի հեռվից ոչ փոխանցում էր սա ու չհասկացան միմյանց այստեղ արդեն Էվերտոնի ֆուտբոլիստերը հիմա արագորեն խաղարկում է Մանչեսթեր Յունայթեդը գնդակ ու սկսում գրո կա փոխանցում հիմա էլ Մկրտչյանը կանգնեց գնդակի ճանապարհի Պապիկյանն էլ հեռացեց այն ու այն ստացվեց փոխանցում Միքայել Պողոսյանի համար, բայց կասեցումը հաջող չէր Իրիցյան պետք է հարվածել, այդպես էլ փորձեց անել Իրիցյանը համենայն դեպս ու Եղիազարյանը կանգնեց գնդակի ճանապարհին հիմա արագ գրո Էվերտոնից Գաբրիելյան լավն էր փոխանցում իսկ ինչու չփորձեց այստեղ Մուրադյանը գնդակ ուղարկել դարպասի ուղղությամբ իհարկե փորձեց դեպի կենտրոն փոխանցում կատարել կարծում եմ մտածելով որ հարցակողներից որևէ մեկը կա այդ դիտքում իհարկե եթե նույնիսկ կիսա շրջադարձ արված կատարել Մուրադյանը հնարավոր է գնդակը հայտնվել դարպասում քանի որ Քոչարյանը արդեն դուրս էր եկել դարպասից եւ վերջ առաջի կեսը հենց այստեղ էլ ավարտվում է կարճ դադար մեզ մոտ որից հետո կվերադառնանք Սելի ֆուտբոլիստները մեկնարկում է Էվերտոնն ընդդեմ Մանչեսթեր Յունայթեդի հանդիպան երկրորդ կեսը առաջի խաղակեսից հետո առայժմ Միքայել Պողոսյանի խփած գնդակը միակ է խաղադաշտում ու թիմերը ընդմիջման գնացին հենց 1-0 հաշվի պայմանները ու մի օգուտ Էվերտոնի եւս մեկ անգամ եկեք վերի չենք թիմերի մեկնարկային կազմերը Դարպասը Էվերտոնի պաշտպանում է Արամ Ղազարյանը համար 1 Ալեքս Մկրտչյանը համար 3 Հովանես Գաբրիելյան 7 Յուրի Հակոբյան 8 Մանուկ Բուրադյան 9 նա նաև թիմի ավագ Տերևիկ Եղիազարյան համար 11 Տիգրան Պապիկյան 15 Անդրանիկ Պողոսյան 20 Միքայել Պողոսյան 23 եւ Ռաֆայել Վարդանյան համար 77 Խաչատուր Քոչարյանը տեղ է զբաղեցել Յունայթեդի դարպասում համար 1 Վիլի Քարեյան համար 2 Հրաշ Ղազարյան համար 5 Հովանես Հայրապետյան 6 Ռոբերտ Աղաջանյան 11 ով նաև թիմի ավագն է Հուսիկ Բարչեղյան 12 Սուրեն Սմբասյան 13 Աշոտ Իրիցյան 14 եւ Սեմյոն Պետրոսյան համար 21 Լավ, ակտիվ առաջին կես ունեցանք, իհարկե մեկ անգամ աչքի ընկան թիմերը խաղադաշտում եւ դա Էվերտոնն էլ ով Միքայել Պողոսյանի շնորհիվ բացեց այս հանդիպման հաշիվ, իհարկե Պողոսյանը ամեն ինչ իդեալական արեց այդ հարվածը կատարելու պահին, անցումը գեղեցիկ էր, նկատեց հեռավոր անկյուն ու ուղարկեց գնդական Քոչարյանի պաշտպանած դարպասը ոչինչ այդ դրվագում չհասցրեց անել Խաչատուր Քոչարյանը, իհարկե փակ էր նրա տարածությունը, նրա առջև տարածությունը ու Պողոսյանի հարվածը շատ ավելի ու ավելի դիպուկ ստացվեց, հիմա հարված կլինի Էվերտոնի դարպասից ու կրկնում եմ մրցաշարային աղյուսակում թիմերը այս պահին գտնվում են արևանությամբ ու Յունայթեդը 8-րդ է Էվերտոնը 9-րդը մեկ միավոր է թիմերին բաժանում եւ հաղթանակի դեպքում Էվերտոնը կշրջանցի մրցակցին չնայած դեռ կունենա մեկ հանդիպում անցկացնելու Յունայթեդի նկատմամբ եզրից կնետի հիմա Մանչեսթեր Յունայթեդը Ղազարյանն է պատրաստվում եզրային նետում իրականացնելուն, այդպես էլ անում է, բայց այստեղ չարձագանքեցին խաղընկերները նրա կատարած փոխանցմանը ու հիմա արդեն Եղիազարյանն է շարժվում առաջ աչեզով Էվերտոնի գրոհը սկսելով դեպի ավելի աչ ուղարկեց գնդակը Գաբրիելյան լավն էր փոխանցումը Ռևիկ Եղիազարյանին Միքայել Պողոսյան վտանգավոր է Պողոսյան Վարդանյան կրկին Պողոսյան դուբլ Պողոսյանից 2-0 Էվերտոնը արդեն խաղակեսի երկրորդ խաղակեսի մեկնարկում կրկնապատկում է առավելությունը Միքայել Պողոսյան 2-0 դուբլ Պողոսյանից այս խաղում ու հիմա արդեն
United-ի խնդիրը էլ ավելի է Վարդանում բաց թողած երկրորդ գնդակից հետո պետք է իհարկե որքան հնարավոր է շուտ փորձել կրճատել հաշվի տարբերությունը, ինչը այնքան էլ էշի լինելու Էվերտոնի դեմ խաղում շատ ամուր մրցաշրջանի անցկացնում Էվերտոնը Վիտեր Քափում, իհարկե նրա ելույթները մենք տեսել ենք։ Հիմա տեսնենք այս գրող Էվերտոնը ինչի կվերացի Քոչարյան այստեղ փրկեց Մկրտչյանի մոտ հայտնվեց գնդակը Միքայել Պողոսյանին կատարեց փոխանցում, Պողոսյանն էլ հարվածեց, բայց այս անգամ Պողոսյանի հարվածը թույլ ստացվեց, Մուրադյան ուղարկում է գնդակը Գաբրիելյանին, ևս մեկ փոխանցում հիմա էլ Հարեյանն է կանգնում գնդակի ճանապարհին ու հեռացնում այն դաշտի սահմաններից, եզից կնետի հիմա Էվերտոնը իսկապես երբ Էվերտոնը դարպաս է գրավում, ավելի ակտիվ է անցկացնում դրան հաջորդ րոպեները խաղը դաշտում ու հիմա կրկին մենք տեսնում ենք Էվերտոնի գրողները այս րոպեներին Գաբրիելյան, Ռևիկ Եղիազարյան նորից ուղարկեց գնդակը Գաբրիելյանին դեպի Պապիկյանը փոխանցում ենք տեսնում Պապիկյանն էլ դեպի ձախ Միքայել Պողոսյանն է այստեղ Պապիկյան հետ փոխանցում դեպի Մուրադյանը, այսօր այո Մուրադյանը տեղ է զբաղեցել կարծես պաշտպանության խորքում իհարկե նա նոմինալ հարձակվող է Էվերտոնի կազմում, բայց այսօր կարծես տակտիկական փոփոխության են դիմել Էվերտոնի ֆուտբոլիստները ու Մուրադյանը տեղ է զբաղեցել պաշտպանությունում, այսօր Վարդանյան կրկին Մուրադյանին ուղարկեց գնդակը Վարդանյան կրկին Մուրադյանի հետ է խաղարկում այստեղ գնդակը դեպի ձախ Միքայել Պողոսյանն է ընդունում գնդակը նորից հետ ուղարկեց այն Մանուկ Մուրադյանի ուղղությամբ ու դեպի կենտրոն Վարդանյան թողնում է այստեղ Վարդանյանը գնդակը Պապիկյանին կրկին Մուրադյան գեղեցիկ են խաղարկում Էվերտոնի ֆուտբոլիստները գնդակը նորից Զախիեզեր փոխանցում հետևեց Միքայել Պողոսյանն առաջ շարժվում անցումը ստացվեց մեկ մրցակցի շրջանցել հիմա փոխանցում դեպի կենտրոն Վարդանյանն ու այստեղ հեռու թողեց մի փոքր իրենից Վարդանյանը գնդակը եւ գործրեց այն բայց United-ի մոտ էլ գրող սկսել չստացվեց պարզապես հեռացին գնդակը Պապիկյան դեպի Աչեզը Ռևիկ Եղիազարյանն է հիմա էլ Աչեզրում հայտնվել տեսնենք ինչ որոշում կայացնի Եղիազարյանը բարձից փոխանցում դեպի Պողոսյանը բայց այստեղ շատ հեռուն գնաց գնդակ ու Պողոսյանը բայց գնդակը դաշտի սահմաններում հիմա փոփոխություն տեղի կունենա այս ընթացքում Էվերտոնի կազմում Պողոսյանը վերադառնում է խաղադաշտ ու խաղադաշտը լքում է Տիգրան Պապիկյանը ու տեսնենք այս ստանդարտ ինչպես խաղարկի Էվերտոնը Վարդանյանն է գնդակի մոտ կամ մրցավարի Զունիչը փոխանցում բարձրից Ռևիկ Եղիազարյան հարվածը չի ստացվում Եղիազարյանի այստեղ ու հիմա գուցե United-ի մոտ որևէ բան ստացվի բայց ոչ Մկրտչյանը կարողանում է նահանջելու կասեցնել մրցակցի առաջ խաղացումը Մուրադյանն է գնդակով Ձախ եզրով շարժվում է առաջ Մուրադյանը դեպի կենտրոն Միքայել Պողոսյան կրկին Մուրադյանին էր ուղղված այս փոխանցումը բայց Պետրոսյանը կարդաց այստեղ Պողոսյանի մտահղացում ու փակեց գնդակի ճանապարհը Աղաջանյան հիմա գուցե United-ը որևէ գրոց ձեռնարկի Աղաջանյանը պետք է իհարկե շտապի հիմա դեպի աջ ուղարկում գնդակը Ղազարյան նորից փոխանցում է հետևում Աղաջանյանի ուղղությամբ կա փոխանցում բայց հիմա էլ Վարդանյանը կանգնեց գնդակի ճանապարհին բայց Ղազարյանը հարվածեց ու դարպասը Արամ Ղազարյանը հեռացեց գնդակը հետո էլ
Ղազարյանի հեռացնելուց հետո գնդակը հայտնվեց Հրաչ Ղազարյանի մոտ, բայց արդեն երկրորդ անգամ նույն բանը ստացվեց անել Հրաչ Ղազարյանի մոտ, հարվածել դարպասի ուղղությամբ ու հենց իրենից էլ դուրս եկավ գնդակը դաշտի սահմաններից, Վարդանյան ուժեղ փոխանցում առաջ, Գաբրիելյան այստեղ լավ գործեց, Միքայել Պողոսյան, կրկին Գաբրիելյան ու դեպի ձախ է ուղարկում գնդակը Մանուկ Մուրադյան, գրոյի լավ տեղափոխություն Աչեզր, Եղիազարյանը հասավ գնդակին կատարեց, փոխանցում, բայց Մկրտչյանի մոտ այստեղ հարված կատարել չստացվեց, Մուրադյանն է կրկին գնդակով, ևս մեկ բարձից փոխանցում, բայց այս անգամ արդեն հեռացեցին գնդակը United-ի ֆուտբոլիստները Ղազարյան Աչից կա Իլիցյանը կա փոխանցում Իլիցյանի ուղղությամբ, տեսնենք այս գրոյի ինչ կտա Manchester United-ին Իլիցյանը մնաց գնդակով, հետո պայեց այն դաշտի սահմաններում, Ղազարյան կա փոխանցում, բայց այստեղ արդեն Ստացվեց որևէ բան անել, հիմա միգուցե Հրաչ Ղազարյանն է կրկին գնդակով բարձից փոխանցում, բայց Արամ Ղազարյանը վերցնում է այստեղ գնդակը առանց որևէ խնդիրների ու այն նետում Գաբրիելյանի ուղղությամբ պետք է հիմա մի փոքր տեմպ տա գրոյին Էվերտոնը Եղիազարյանն է Աչեզրով շարժվում առաջ, տեսնենք ինչ որոշում կայացնի Ռևիկ Եղիազարյանը մնաց գնդակով ու վաստակեց անկյունային հարվածի հնարավորություն այս դեպքում արդեն Էվերտոնի համար Խաղարկեց Մուրադյանը հիմա այդ գնդակը Եղիազարյանի հետ ստացավ նրանից պատասխան փոխանցում, բայց լավ չընդունեց այստեղ Մուրադյանը գնդակ ու կորցրեց հիմա գուցե United-ը կարողանար որևէ բան անել, բայց Հարապետյանը չգնաց մինչև վերջ ու Ղազարյանը դուրս գալով դարպասից վտանգը չեզոքացել Վարդանյանն է գնդակով հիմա տեսնենք ինչ որոշում կայացնի Ռաֆայել Վարդանյանը ռիսկի դիմեց մի փոքր, բայց կարողացավ արդարացնել ռիսկերը այստեղ Վարդանյան, իհարկե նա շատ հմուտ եւ փորձառու ֆուտբոլիստ է Էվերտոնի կազմում եւ գիտակցում է ամեն դրվագում ինչպես պետք է վարվել Մկրտչյան գեղեցիկ անցում էր Պողոսյանն է հետրիկ է հեղինակ է հիմա Միքայել Պողոսյանը դառնում խփելով իր թիմի երրորդ եւ 5-րդ գնդակը այս խաղում 3-0 շատ լուրջ քայլ է հիմա կատարում իսկապես Էվերտոնը խաղադաշտում հետրիկ Միքայել Պողոսյանի կատարման այս խաղում ու արդեն այս գոլով շատ մեծ քայլ կատարեց Էվերտոնը այս խաղում իհարկե գրող սկսեց Վարդանյանը գեղեցիկ անցում կատարելով պաշտպանությունից ուղարկելով գնդակը Ալեքս Մկրտչյանին ով ոչ պակաս երկու դրվագում գեղեցիկ գործեց եւ կարողացավ փոխանցել Միքայել Պողոսյանին ով դրեց գրոյի եզրափակիչ մասը 3-0 իհարկե այսպիսի խաղով չեմ կարծում United-ը կարողանա այս հանդիպումը փրկել պետք է գրոհներ հարվածներ կատարել, բայց Էվերտոնը շատ ամուր է կանգնած թե պաշտպանությունում, թե հարկապես հարձակման գծում Միքայել Մուրադյանի հարվածին կհանգարեց Գաբրիելյանը ուղիղ դարպասն էր ընթանում առանց որևէ կասկածի Մուրադյանի կատարած հարվածը, բայց Գաբրիելյանը հենց իր խաղընկերը Մուրադյանի դա թույլ չտվեց Ղազարյան հիմա տեսնենք որևէ բան կստացվի United-ի մոտ պետք է փորձել ամեն դեպքում Աղաջանյան կրկին Ղազարյան բայց արդեն ուժեղ ստացվեց Աղաջանյանի կատարած փոխանցումը ու գնդակին առաջինը հասավ Ռաֆայել Վարդանյանը գեղեցիկ պատխաղարկում Գաբրիելյանի հետ կատարեց Վարդանյանը ու ճարճվում է առաջ Զաքեզրով նորից փոխանցում Գաբրիելյանին այստեղ սահանքման գնով Իլիցյանը կարողացավ Գաբրիելյանի ոտքերի տակից հեռացնել գնդակ ու United-ը ներվում է առաջ Հայրապետյանն է գնդակով տեսնենք այս գրոհ ինչի կվերացի United-ը Աղաջանյան ու Ղազարյան այստեղ կարողացավ ոտքերով հեռացնել գնդակը անկյունային հարված իրականացնի հիմա United-ը Աղաջանյանն է տեղադրում գնդակը անկյունային իրականացնելու համար Կա փոխանցում, բայց Ղազարյանը այստեղ դուրս եկավ դարպասից եւ հեռացեց Հրաչ Ղազարյանի մոտ է գնդակը գուցե ստացվի Ղազարյանի մոտ, բայց հարվածը կատարեց Ղազարյանը միայն մի փոքր շեղությամբ ընթացավ այն Եղիազարյան Արագորեն ուղարկեց գնդակը Մուրադյանի ուղղությամբ, բայց արդեն հասցրեցին նահանջել այս դրվագում
United-ի ֆուտբոլիստները Հայրապետյանի մոտ է հիմա հայտնել գնդակը դեպի Աղաջանյանն եւս մեկ փոխանցում են տեսնում կրկին Հայրապետյան գուցե հարված տեսեք դարպասի ուղությամբ կարվածում են գնդակ United-ը կարողանում է ետ բերել 3-1 դարձնելով հանդիպան աշիվը Հովանես Հայրապետյան 3-1 այո ստացվեց United-ի մոտ արագ մեկ գնդակ ետ բերելու հիմա պետք է մտածել առաջ շարժվելու մասին կարող են այս խփած գնդակի իհարկե ողջավորության ալիքի ներքո ներդվել առաջ United-ի ֆուտբոլիստները բայց պետք չէ առաջին հերթին մոռանալ պաշտպանության մասին քանի որ Everton-ը ունի իսկապես կատարողներ հարձակման կրակագծում ինչպիսիք են օրինակ Գաբրիելյանը Պողոսյանը ովքեր կարողանում են ցանկացած իրավիճակում ճիշտ դիտքում հայտվել հիմա արդեն մենք Մուրադյանին տեսնում ենք այն դիտքում որտեղ նա սովոր է իսկ փոխանցում է ավելի շքեղ ու պարային ստացվեց իսկ ու նրա կատարած փոխանցումից հետո Գաբրիելյանը խփում է Everton-ի 4 գնդակը գեղեցիկ էր իսկապես ամեն ինչ կատարված այս դրվագում Everton-ի ֆուտբոլիստերի կողմից Հովանես Գաբրիելյան 4-1 այո խփեց Գաբրիելյանը Everton-ի 4 գնդակը բայց եկեք այս գնդակը առաջնային վերնագրենք Մուրադյանի անվան դիմացով ինչպիսի փոխանցում կատարեց որից հետո պարզապես մնում էր Գաբրիելյանին գնդակը տեղադրել դարպասում իշտել կարողացավ անել Everton-ի 7 համարը այո արագորեն United-ը կրճատեց աչքի տարբերությունը բայց նույնքան արագ կերպով այդ գնդակ բաց թողեց ու կրկին հիմա թիմերի Միջև տարբերությունը 3 գնդակի այս խաղում Մանուկ Մուրադյանն է գնդակով ուղարկում է գնդակը Գաբրիելյանին եւս մեկ բարձից փոխանցում Միքայել Պողոսյանի ուղղությամբ այս անգամ Արեյանը դա թույլ չտվեց ու հիմա նորից United-ը կարող է նետվել առաջ Վինիկ Արեյան դեպի Աչեզը Սմպատյանն է այստեղ Աչեզով շարժվում առաջ այստեղ Հակոբյանը աշխատեց թիկունքից ու կարողացավ մաքուր խլում կարողանալ կատարել Վարդանյան Միքայել Պողոսյան չստացվեց այստեղ Պողոսյանի մոտ տանել գնդակը հիմա էլ կորցնին գնդակը Everton-ի ֆուտբոլիստները Արեյան դեպի Աչ Աղաջանյան ավելի իրենից աչ ուղարկեց գնդակը Աղաջանյանը Հրաչ Ղազարյան չանցավ այստեղ փոխանցումը բայց մնաց գնդակը United-ի մոտ Աղաջանյան կրկին Ղազարյանին էլ ուղղված փոխանցումը միայն արդեն Աղաջանյանի այս փոխանցումը ուժեղ ստացվեց ավելի քան նախորդ դրվագում էր Իհարկե պետք է ավելի զգուշ գործեն ֆուտբոլիստները սա անկումներ կատարելից հիմա էլ օրդարացիոնը տեղում խաղադաշտում ու դա էլ ավելի է բարդացնում ֆուտբոլիստերի խնդիրը Մանուկ Մուրադյան գեղեցիկ անցում էր երկու դրվագում էլ բայց ինչու չփոխանցեց Գաբրիելյանին առաջին անցումից հետո Մուրադյանը չեմ կարողացել փորձեց միջև վերջ անել իր գործողությունները նոր կարծում եմ կատարել փոխանցում Գաբրիելյանի ուղղությամբ այո բավական հորդարացիոնը տեղում հիմա Ուրարտում արձադաշտում ինչը Նախ հաճելի է ֆուտբոլիստերին իհարկե խաղալ ձյանտակ, բայց միևնույն ժամանակ խանգարում է նրանց լավ գործողություններ կատարելու ժամանակ։ Հիմա անկյունային հարվածք իրականացնի Everton-ը քիչ է մնացել հանդիպման ավարտին, իհարկե ու պետք է մտածի Manchester United-ը ինչպես դուրս գալ այս իրավիճակից, հիմա այդ Պապիկյանի հարվածը բավական բարձր է ստացվում ու գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից 7 րոպե մինչ հանդիպման ավարտ այդքան ունի տրամադրության տակ United-ը այս խաղը փրկելու ինչը կարծում եմ գնալով էլ ավելի անհույս է դառնում 3 գնդակ պարզապես է հեղինակել Everton-ի դարպասը ոչնչից չի ստացվի պետք է փորձի United-ը ինչ այսօր մենք այնքան էլ չենք տեսնում United-ի կատարմամբ Իլիցյան այստեղ չանցա փոխանցումը Մուրադյան 4-1-ի դիմաց բայց հերո թողեց Մուրադյանը գնդակ ու Հարայանը ճիշտ դիրքում կարողացավ կանգնել եւ վտանգը չեզոքացնել հիմա էլ Հրաչ Ղազարյանը գնաց միջև վերջ ու կարծես խախտեց խաղի կանոնները տեսնենք ինչ է պատել Յուրի Հակոբյանին իհարկե շատ բարդ հարված կարծում եմ ստացավ ոտքին Հակոբյանը
Չի կարողանա ամենայն հավանականությամբ շարունակել Հակոբյան այս հանդիպումը, կարծես վնասվածքը բավական լուրջ է, հիմա փոխարինվում է, կփոխարինվի նա, Մկրտչյանը դուրս կգա նրա փոխարեն խաղադաշտ, բայց հուսանք, որ իհարկե Հակոբյանին մենք շատ շուտ կրկին կտեսնենք խաղադաշտում, կարծես բավական ծանր է վնասվածք, այո։ Հակոբյանին Այո, փոխարինվեց Հակոբյանը, հիմա օգնություն ցուցաբերեցին նրան ու տեղափոխեցին նրան խաղադաշտից դուրս։ Իհարկե այս հանդիպան մասին խոսք գնալ այլևս չի կարող, Հակոբյանի մասնակցության մասին է խոսքս, իհարկե, բայց հուսանք, որ առաջիկա հանդիպումներում նա կվերադառնա Էվերտոնի շարքերը ու կօգնի իր թիմին։ Կրկնում եմ, Էվերտոնը դեռ բարդ հանդիպումներ ունի անցկացնելու առջևում, ինչպիսիք են օրինակ Աջափնյակը, Վիլյարեալը, Բորուսիա Մյունխեն-Գլադբախը բավական բարդ թիմ է առայժմ կան Էվերտոնի տեսադաշտում, իհարկե ոչ օրինակ հաջորդ տուրում, բայց դեռ այդ առաջատարների դեմ չի մրցել Էվերտոնը։ Վարդանյան հարվածը կա Քոչարյանն է իմ այլ վերցում, գնդակը ուժեղ փոխանցում կատարում Հայրապետյանի ուղղությամբ, բայց այստեղ փոխարինման դուրս եկած Մկրտչյանը կարողացավ ճիշտ դիրքում հայտնվել ու թույլ չտալ մրցակցին առաջ, շարժվել Մանուկ Մուրադյան, այստեղ խլեցին գնդակը United-ի ֆուտբոլիստները, Աղաջանյանի մոտ է գնդակը դեպի Հայրապետյանը փոխանցում ենք տեսնում կրկին Աղաջանյան, դեպի առաջ Հրաչ Ղազարյան, նորից Աղաջանյանին թողեց գնդակը, լավ դեր Աղաջանյանի այս փոխանցումը ամեն ինչ հաշվարկել էր Աղաջանյանը, բայց Ղազարյանը դուրս գալով դարպասից վտանգը չեզոքացեց, Պողոսյանն էլ պայեց գնդակը դաշտի սահմաններում փոխանցում կատարելով Վարդանյանին դեպի այդ Հովհաննես Գաբրիելյան, տեսնենք այս գրոյին չի կվերացի Էվերտոնը Մուրադյանն է ստանում գնդակը կատարում փոխանցում, բայց հեռացեցին գնդակը Մուրադյանն է կրկին գնդակով հարվածեց այս անգամ հիմա էլ դարպասածողը եկավ օգնության արդեն Մանչեսթերի ֆուտբոլիստերին, երրորդ տեմպով հիմա կգրոյի Էվերտոնը Գաբրիելյան բարձից փոխանցում ու Բարզեղյանն է կարողանում հեռացնել գնդակը, անկյունային կիրականացնի հիմա էլ արդեն Էվերտոնը, Մուրադյանը շտապում է, իհարկե հաղթող հետ կապված այս խաղում բոլոր հարցերի պատասխանը մեզ Էվերտոնը տվել է դեռ 4 գնդակի հեղինակելու ժամանակ, արդեն դրա մասին խոսք եւ երկու կարծիքին էլ չի կարող այսօր Էվերտոնը անկասկած խաղադաշտից կհեռանա 3 միավորով վաստակած, բայց այլ հարց է թե ինչպիսի հաշվով կավարտվի այս հանդիպումը, իհարկե դա առաջնային է այս պահին Էվերտոնի տեսանկյունից, United-ն էլ փորձում է հնարավորինս կրճատել աչքի տարբերությունը ու տեսնենք վերջին րոպեները հանդիպան ինչպես կանցկացնեն թիմերը, Եզային հետում է կատարում Ղազարյան, Աղաջանյանի ուղղությամբ սա փոխանցում էր Հուսիկ Բարսեղյանի համար հարվածել տեսանք, բայց բրավո այստեղ Արամ Ղազարյանին ինչպիսի ռեակցիա ու սեյվ կարողացավ կատարել Էվերտոնի դարպասապահը թույլ չտալով գնդակը հայտնվի դարպասում Վարդանյանն է գնդակով հիմա թողնում գնդակը Գաբրիելյանին, կրկին Վարդանյանը ստացավ Գաբրիելյանից փոխանցում ու շարժվում է առաջ միայն արդեն մի փոքր հեռու թողեց ու կորցրեց գնդակը Հովհաննես Հայրապետյան կա փոխանցում դեպի Աղաջանյանը, վտանգավոր է Աղաջանյանը հարված ու շեղությամբ է հիմա ստացվում United-ի ավակի կատարած հարվածը եւ հարված կլինի Արամ Ղազարյանի պաշտպանած դարպասից Պողոսյան
Գաբրիելյանին է ուղարկում գնդակը Պողոսյանը ստանում նրանից պատասխան փոխանցում Անդրանիկ Պողոսյանի մասն է իհարկե խոսքս, բայց այստեղ արդեն Պողոսյանի մոտ եւս մեկ փոխանցում կատարել չստացվեց Յունայթեդը արագ հակագրոհի հասնում Հրաչ Ղազարյան սա փոխանցում է Այրապետյանի համար բայց չհասավ գնդակին Այրապետյանը ամեն ինչ լավ արեց իսկապես այս դրվագում Ղազարյանը միայն մի փոքր չասեմ փոխանցում ուժեղ ստացվեց ամենայն դեպս հաշվարկել էր Ղազարյանը ամեն ինչ ու դրա համար կատարեց այդպիսի ուժգնության փոխանցում եթե Այրապետյանը գնար միջև վերջ կարծում եմ կասեր այլ գնդակին փոխարեն հիմա Էվերտոնն է արագ հակագրոհի անստում կա փոխանցում Մկրտչյանը հարված ու Քոչարյանը բրգում է այս դրվագում Մանչեսթեր Յունայթեդին այո կարող էր 5-րդ գնդակը հեղինակել Մկրտչյանը գլխով հարված կատարեց բայց իհարկե Քոչարյանը ճիշտ դիրքում էր ու կարողացավ հեռացնել գնդակը հիմա էլ Յունայթեդի պատասխան գրոհին է ականատես լինում ու Աղաջանյանի հարվածը բարձր է հիմա էլ ստացվում շատ լարված րոպեներ են իհարկե խաղադաշտում թիմերի կատարմամբ բայց առայժմ հաշիվը մնաց անփոփոխ Մուրադյանն ուղարկում է գնդակ Ռաֆայել Վարդանյանին գեղեցիկ գործեց Վարդանյանը գեղեցիկ շրջվեց տարավ իր այդ գնդակը ու տեսնենք իր որոշում կայացնի դեպի աջ էր փորձում ուղարկել գնդակը բայց փակվեց նրա փոխանցման ճանապարհը Գաբրիելյան այստեղ բախում տեղի ունեցավ Գաբրիելյանի ու Ղազարյանի միջև ուսանք հիմա Ղազարյանը վնասված չի ստանա Սուլեց մրցավարը կատարված է եզային հետում Մուրադյանի մոտ է գնդակը Գաբրիելյանի հետ խաղարկում Պողոսյան ու այստեղ Արեյանը փակեց Պողոսյանի փոխանցման ճանապարհը Աղաջանյանն էլ ուղարկում է գնդակը պաշտպանություն ստանում Իրիցյանից պատասխան փոխանցումը տեսնենք իր որոշումը կայացնի Աղաջանյանը բայց այստեղ արդեն Խալվեց ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից Վերջին րոպեն է ընթանում հանդիպման 4-1 հաշվով հաղթում է Էվերտոնը ու տեսնենք այս վերջին րոպեն ինչպես կանցկացնեն թիմերը խաղադաշտում ուժեղ էր այս փոխանցումը Մկրտչյանն էլ չկարողացավ գնդակը պահել դաշտի սահմաններում ու հարված կլինի Խաչատուր Քոչարյանի պաշտպանած դարպասից արագորեն ուղարկում է գնդակը Հարեյանին Հարեյանի փոխանցում այստեղ այնքան էլ հաջող չստացվեց Պողոսյանը կանգնեց գնդակի ճանապարհին բայց մնաց գնդակը Մանչեսթեր Յունայթեդի մոտ խաղթում էր այո Պապիկյանի կողմից Արագորեն խաղարկում է Յունայթեդի գնդակը Հայրապետյան դեպի Աչ Սմբատյանն է այստեղ ու Սմբատյանը հարվածեց հիմա դարպասաձողը եկավ օգնության Բարսեղյանի կատարած հարվածից հետո էլ նույնպես դարպասաձողը թույլ չտվեց որպեսզի գնդակը հայտնվի Էվերտոնի դարպասում Հրաչ Ղազարյանն էլ հարվածեց ու Արաբ Ղազարյանն է հետմղում ինչ է կատարվում հիմա ի վերջո Ղազարյանը ֆիքսեց գնդակը 3-4 հարված տեղի ունեցավ այս պահին Արաբ Ղազարյանի դարպասի ուղղությամբ 3 դրվագում առնվազն դարպասաձողը եկավ օգնության դարպասապային ու գնդակը չհայտնվեց դարպասում եւ վերջ այս հետաքրքիր հանդիպումը ավարտվեց Էվերտոնը վաստակեց իր հերթական 3 միավոր ու կարողացավ էլ ավելի ամրապնդվել մրցաշարային արտուսակում խաղային երեկոն նույնպես մեծ մոտ ավարտված է բարի գիշեր ու ամենայն բարիք